Ինչ է սպասում 2025 թվականի հունիս ամսին Ձկներ համաստեղության տակ ծնված մարդկանց մոտ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի ձկներին։ Սիրելի ձկներ, կան խնդիրներ ձեր կյանքի մեջ, ցույց տվեց, որ կա պրոբլեմներ, սիրելի ձկներ, ուշադիր եղեք, ուշադիր եղեք, գիտեք ինչ է ցույց տալիս։ Սիրելի ձկներ, ուշադիր եղեք ձեր կյանքին, ձեր ընտանիքին, ձեր ֆինանսականին, որովհետև հնարավոր է տարօրինակ սխալ քայլ կատարեք և ձեր կյանքի բոլոր ոլորտներում պրոբլեմներ լինին։ Գիտեք ինչ, սիրելի ձկներ, ցույց է տալիս, որ ճիշտ է, կարող է լինի որոշակի դժվարություններ ձեր անձնական, ձեր ֆինանսական կյանքի մեջ, բայց դա շատ ժամանակավոր է։ Այստեղ ցույց է տալիս, որ դուք որպեսզի այս իրավիճակից կարողանաք հաղթանակով դուրս գաք, սիրելի ձկներ, շատ բարի միտք եղեք, որովհետև այստեղ ցույց է տալիս, որ ձկները իրենք բոլորին նվիրված են, բացի իրենից։ Այստեղ ցույց է տալիս, որ մեր սիրելի ձկները, որպեսզի խնդիրներ, պրոբլեմներ չունենան, պետք է մտածեն հիմնականում այս ժամանակահատվածում իրենց մասին, իրենց երազանքների, նպատակների մասին, իրենց ընտանիքի, իրենց ծնողների մասին, որպեսզի սխալ գործողություններ, սխալ իրավիճակների առաջ չկանգնեն։ Այդ ձկները, ովքեր որ ամուսնացած չեն, հնարավոր է հունիս ամիսը, գիտեք ինչպիսի իրավիճակ, սիրելի ձկներ, ունեք ինչ-որ ընկերական հարաբերություններ, բայց հունիս ամիսը ձեր աչքերը բացվելու է, դուք զգալու եք, որ այդ անձնավորությունը, ում հետ փորձում եք ձեր կյանքը դասավորել, այդ անձնավորությունը ձեզ հարմար չէ։ Այն ձկները, ովքեր որ ամուսնացած են, իրենք կխուսափեն այս տարօրինակ իրավիճակներից, եթե իրենք իրենց ուշադրությունը դարձնեն իրենց սեփական ընտանիքին, իրենց կնոջը, իրենց ամուսնուն, իրենց երեխաներին, և նման դեպքում այդ խնդիրներից, պրոբլեմներից կձերբազատվեն։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի ձկների առողջական ոլորտում 2025 թվականի հունիս ամիսը։ Գիտեք ինչ, սիրելի ձկներ, չկա առողջական խնդիրներ, չկա առողջական պրոբլեմ, կա լավացում, կա ապաքինում, կա առողջացում, եթե նույնիսկ կա առողջական խնդիրներ, դուք այդ խնդիրները հաղթանակով դուրս եք գալիս։ Կկատարվի արդյոք ձեր երազանքը, սիրելի ձկներ, 2025 թվականի հունիս ամսին։ Այո, սիրելի ձկներ, ձեր դեմ ճանապարհներ կբացվի, ձեր դեմ հնարավորություններ կբացվի, նույնիսկ դուք այն պրոբլեմները, որ կարող է լինել ձեր անձնական կյանքի մեջ, դուք այդ պրոբլեմներից դուրս եք գալիս, այդ խնդիրներից ձերբազատվում եք։ Հնարավոր է այն ձկները, որ երկար ժամանակ ցանկանում էին տեղափոխվել, այդ տեղափոխությունը լինի տարածքից, երկրից երկիր, օվկիանոս կտրել, երկրից երկիր տեղափոխվելու հնարավորություն լինի։ Ահա թե ինչ է սպասում 2025 թվականի հունիս ամսին կենդանակերպի յուրաքանչյուր նշանի համար։ Այսքանը, սիրելիներս։ Իմ բոլոր ուղիղ եթերները պահպանվում են իմ YouTube-յան ալիքներում, Instagram-ում, Կոնտակտում, Facebook-յան ալիքներում, գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այդ ալիքներում ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, կանխատեսումներ, հմայախոսություններ, ծիսակարգեր, որոնք որ ես ձեզ ի սրտե նվիրում եմ։ Այսքանը, հաջողություն, ցտեսություն։